Եղա սպես ու շտրուց ու չի լինել ու նման բան որ մենք ծնկի գանք գալու է այդ օրը եւ մենք հետ ենք վերցելու մեր բոլոր տարածքները մենք հետ ենք վերելու արցախը ամբողջությամբ ծայրագնացներն են մեզ չեն խանգարում Մեզ միայն պետք է միասնություն։ Հաշվի առնելով տարբեր հատվածներում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների կողմից փաստացի սահմանների խախտման դեպքերը, ինչպես նաև սահմանային միջադեպերը, սահմանազատման գործընթացի արագ մեկնարկն ողրախնդիր է։ Եվ այդ մասին ավելի հաճախ ենսսկսել խոսել ոչ միայն Հայաստանում, այլև Արցախյան խնդրում հիմնական միջնորդական ու խաղաղապահ արակելություն ստանձնած Ռուսաստանի Դաշնությունում։ նման նուրբ հարցի շուրջ ցերս գործնական աշխատանքներ կատարելու համար նախ պետք է ապահովել իրավական հիմքերը։ Այս դեպքում ուն ուժունեցող կարտեզների մասինը Ռուսաստանի Դաշնության նախագահ Ովլադիմիր Պուտինը Վալդայի կոնֆերանսում արդեն հայտարարել է որ ԽՍՀՄ-ի ութենական հարաբերությունների ներքին ճան�ամանազատման կարտեզները Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գլխավոր штаբում են այստեղ է որ ցակումը հիմնական հարցը ռուսական գլխավոր штаբում մնականաբար կան տարբեր ժամանակների կարտեզներ Խորթային Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման միա գործընթացը սկսել է իրականացվել 1925-ից 26 թվականներին եւ ավարտին է հասցվել 1929-ին դրանից հետո նենունա ցալ փոփոխություններ, որոնց հիմքերը շատ դեպքերում չկան եւ եղածներն էլ դրամաբանական չեն, այլ կերպ ասած դրանից հետո հիմնականում ի վնաս խորթային հայաստանի տարածքների կատարված փոփոխությունները վիճարկելի են հետևաբար դրամաբանական կլինի, որ առանց այներ ներկայի սարկավիճահարույց, սահմանների սահմանագծումն իրականացնելու բանակցությունների հիմքում դրবি դեմարկացիայի նախնական տարբերակը, որը քիչ չափով նվազեցման վիճարկվող հարցերը։ Հայաստանի հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հոկտեմբերի 28- որ երկրների փոխարճապատների ձևավորած երակող հա մաշխատանքային խումբը որպես բանակցությունների մեկնարկի հիմք քննարկում է կարտեզի ընդրության հարցը եւ բնականաբար դիտարկվում է, է նաեւ ճահանազատման հիմք ունեցող միա կարտեզի 1929 թվականի գծված ընդրության տարբերակը նրա խոսքերով հայաստանը պատրաստ է ադրբեջանի հետ ճահանա գծման ու ճահանազատման գործընթացին բայց դրա համար կարևոր մտոչումներից են նաեւ երկու երկրների զորքերի հայելային հետքաշումը համապատասխան տարածքներում ճահանապահ զորքերի նախագայումը Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ Հայաստանի Հանրապետության բյուջեի 2022 թվականի նախագիծը ներկայացնելis հայտնեց Անվտանգային նորմիչավայդում՝ մեր երկրի սահմանների պահպանությունը շարունակում է մնալ կարևորագույն առաջնահերթություն։ Դիև խնդիրը ենք դրել ամեն տարվա հետ սահմանների պահպանության գործառույթն ավելի շատ իրականացնել սահմանապահ զորքերի միջոցով։ Հերանեկարում ունենալով մեր սահմանին միայն սահմանապահ զորքերի ծառայություն իրականացնելու տեսլականը Հայաստանի Հանրապետության տարածքից մասնավորապես Սոտք խոզնավար հատվածից ադրբեջ բաթ ու ժերի ստորաբաժանումների դուրսբերման եւ հայաստանի ու ադրբեջանի սահմանների դելիմիտացիայի դեմարկացիայի գործընթացի ողջընթացի մեկնարկը բարենպաստ պայմաններ կստեղծի այս քննքրի լույսման համար նկատենք որ ռուսաստանի աշխատության նախագահ Վլադիմիր Պուտիննэл հայտարարել էր որ հայ-ադրբեջանական սահմանի ողջհատվաստերում սահմանը պետք է ուղվի որոշներումэл փոխդիճումներ արվեն սահմանների դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հարցը հայաստանի հանրապետություն ռուսաստանի աշխատության ադրբեջան երրակող աշխատանքին խումբը քննարկում է ջան ուղիների ապաշրջա ֆակման համատեքստում պետությունների փողվարչապետերի մակարդակով ձևավորված աշխատանքային խումն արդեն 8 հանդիպում է անցկացրել ըստ ռուսասանի դաշնության արտաքին գործերի նախարարի խոսնակ մարիա ζαխարովայի բոլոր կողմերը բարձր են գնահատել աշխատանքային խմբի գործունեությունը եւ արդեն ելել են բազմաթիվ megenաբանություններ որոնք արվել են անմիջապես խմբի նիստերի արդյունքներով սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի համատեքստում արդեն կա դրական տեղաշարժ եւ այն պակաս էական չ է բանն այն է որ հասկանալով Անջի փակուղային բնույթը Ադրբեջանը հետ է կանգնել այն նախապայմաններից, թե саհմանազատումը պետք է պայմանավորվի փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչման համատեքստում։ ես Այսօր Արցախի քարքավիճակի հարցը տարանջատվում է սահմանազատման գործընթացից, ինչն առաչ ընթացի միակ նախադրյալն է։ Հակառակ դեպքում Արցախի քարքավիճակի հետ միասին դիտարկելու փորձն անժամկետ կհետաձգեր այն։ Եվ այսպես, աշհադրություն շատ կարևոր թեգեկատվություն են ներգայացնում ձեր աշհադրությանը։ Այսօր Արցախի 30-րդ տարելիցն է անկախ հյուսիսային կառավարությունից ոչմեկ չգնացել։ Արցախում նկարվող Նիկոլ Փաշինյանի ընտանիքից ոչ ոք չգնացել։ Աննա Հակոբյանը, որը Արցախը այդքան շատ էր սիրում, այսօր վերքի մեջ ընկած Արցախի կողքին չէ։ Ցավ է իհարկե, բայց մենք պետք է նաև արժանագնենք հետևյալը։ Այսօր Արցախում Վլադիմիր Պուտինի ներկայությունը ավելի հավանական է, քան Նիկոլ Փաշինյանի որովհետև Լեռնային Ղարաբաղնինչ տարածք որ մնացել է անցերը ռուսական վերասկողության տակ եւ այդ վերասկողությունը նաեւ կարող է դառնալ պետական վերասկողություն այսինքն Արցախի դիվանագիտական հարցերը լուծի ռուսաստանի դաշնությունը եւ ստացվում է այնպես որ ռուսական իշխանությունները միօր հայտնվում են Լեռնային Ղարաբաղում եւ իրենք են որոշելու Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը իրենք են որոշելու այդ տեղի հայերի ճակատագիրը եւ հայերի կողմից որովե արձագանք չի լինելու Стаացվեց այնպես, որ Հայաստանը Լեռնային Ղարաբաղն ամբողջությամբ անջատեց իրենից պետական մակարդակով։ Ազգային ժողովից գնացել է Միքանի հոգի։ Էդըլ չգիտենք ո՞նց։ Երևի ստիպողաբար են գնացել, որբիսի ընդհանուր իրավիճակը ստեղծվի, որտեղ տեսեք գնացինք։ Լեռնային Ղարաբաղում պետք է Նիկոփաշյանը գտնվեր նոյեմբերի 9-ին պայմանագիրը ստորագրելուց անմիջապես հետո, որբիսի Ադրբեջանը չմտածի Արցախն ամբողջությամբ գրավեց։ Սուտով մնացածն են իրեննե դառնալու։ Սեփանակերտ են ենք ապրելու են հայեր։ Ադրբեջանն իր 7 շրջաններ ուզում ստացավ։ Սուշինեն մենք պետք է ազատագրենք, բայց ոչ ոք չի կարող խոսել լեռնային Ղարաբաղի մնացած տարածքների ադրբեջանական լինելու մասին։ Դա ուղղակի սրիկայություն է։ Հայկական հողի վրա այսօր Ադրբեջանը շատ լավ կարողանում է ստորացնել հայերին։ Աйրում են սահմանամերձ գյուղերի արոտավայրերը եւ կրակը հاصնում է հայկական գյուղեր։ Այսօր Ադրբեջանն անում է ամեն ինչ, որպեսզի վնասի հայերին։ Ադրբեջանցները հենց դրա համար են ծստված են։ Ադրբեջանցները եւ թուրքերը իրենք ապրում են հային վնաս տալու համար։ Սրանց վերջը պետք է տալ։ Վերջնական մտածել է պետք այդ ուղությամբ։ Հայաստանը պետք է սկսի զենք-սինամ թերքի արտադրություն։ Հերիք է նայեն ուրիշներին, թե ինչպես են ուրիշ գանուն իսկով է ասում հայաստանն աղքատ երկիր է փող չկա փող չկա ուրեմն այդ դղյակները Դուբայի շեխերն են եկել հայաստանում սարքել բոլոր դղյակների տերերը հայեր են իրենց հարցրեք թե այդ փողերը որտեղից Ոչ մի երկրում պետական աշխատողներն այդպիսի դղյակներ չունեն։ Անկամ զարգացած հզոր պետություններում, որտեղ աշխատավարձները ամենաբարձրն են, եւ մարդիկ կարող են իրենց ցույլտալ այդպիսի տներում ապրել, բայց մարդիկ հասարակ են ապրում, իսկ Հայաստանում ոչ։ Հենց խոսքը վերաբերվում է բանակին, անվտանգությանը եւ ժողովրդի կյանքիoverline լավմանը փող չկա բայց հենց վերաբերվում է իրեն ծառայողական մեքենաներին, իրեն ծառայողական ինքնաթիռներին ուղաթիռներին եւ տներին ոնց փող չկա։ չգ Բա ամոչի հայաստանի պաշտոնյան շրջի Mercedes Benz S-class-ով, որը 2015 թվականից ցածր է։ Իհարկե իրենց համար դա ամոչ է։ Ստացված մի իրավիճակ, որ հայաստանը պարտվեց, որովհետեւ թքած են ունեցել Զինքի արտադրության վրա։ Ժամանակին հայաստանի ղեկավարությունը, պաշտոնության նախարությունը ներկայացրել է մի ծրագիր՝ արտադրել զրահապատ ամենագնացած որոնք իրենց փորձով համապատասխանել են միջազգային ստանդարտներին, իսկ դա մերժվել է փող չի եղել։ Սրանք ուղղégով չեն մտածում, չեն հասկանում, որ ավտանգության մեջ պետք է ներդնել ոչ թե վերջին կոպեկը։ Սեյրան Օհանյանին կձերփական, ՀԿԾ-ն հայտնում է, որ նրան մեղադրանքի առաջադրվել։ Բա ցարիկ Մանրամասներ։ Ինչպես արդեն տեղեկացվել է, Զորահեդ ՓԲԸ ընկերության գույքի օտարման գործընթացում Պաշտոնական լիազորությունների չարաշահման Փաստի արթիվ հարուցված քրեական գործի նախաքննության ընթացքում Բավարար ապածուծներ են ձերբերվել, որ 2010 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից մշակված Հայաստանի Հանրապետության կառավարության գախնի որոշման նախագծով առանց օրենքի միջակայք պահանջների պահպանման առաջարկվել է թույլատրել Հայաստանի Հանրապետության ՊՆ-ի Որպես Ձորаհեկ ՓԲԸ պետական սեփականություն հանդիսացող բաժնետոմսերի փաթեթի կառավարման լիազորություններն իրականացնող մարմնի Հավանության տալ 3.600.000 հայաստանի հանրապետության ՀՀ դրամ գումարով ընկերության գույքի օտարումը Ձորագետ Հիդրո ՍՊԸ ընկերությանը արդյունքում պարտադիր գնահատման ենթակա 4.460.000 400 հազար ՀՀ դրամ պակաս գումարով։ Այս մասին տեղեկանում են հատուկ քնչական ծառայությունից։ Քրյական գործով բարձվել են նաև, որ Ձորահեք ՓԲԸ ընկերության գույքի օտարումից հետո Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունների ղեկավարող հաշնաժողովի նախագահի պաշտոնes զբաղեցրած Ռոբերտ Նազարյանի, Ներա Տեղակալ Նիկոլ Գրիգորյանի եւ հաշնաժողովի անդամների Շիրասիրակոսյանի եւ Մուշեղ Կոշեցյանի գործողությունների հետվանքով Ծրագետ Հիդրո ՍՊ ընկերության հիդրոէլեկտրակայանի ծառտադ և նաև առաքված էլեկտրոէներգիայի վաճառքի համար 2012-ից 2019 թվականների ընթացքում